Ողջույն, սիրելիներս, ողջունում եմ բոլորին, այսօր պատրաստելու ենք լեչո, ավելի շուտ փակելու ենք բանկաների մեջ ծմերվա համար, ինչ է մեզ հարկավոր լեչոյի համար, իհարկե լոլիկներ, լավ մեծ հասած լոլիկներ, որպեսզի մեր լեչոն կարմիր ու գեղեցիկ ու համով ստացվի. Ես վերցրել եմ 8 կիլոգրամ լոլիկ, մեր 8 կիլոգրամ լոլիկների համար վերցրել եմ 150 գրամ մաղադանոս, շաքարավազ, աղ և 2 կիլոգրամ բուլղարական տակտեղ, քաղցր։ Եթե ցանկանում եք, կարող եք նաև կծու դնել ձեր լեչոյի մեջ, անցնեք գործի։ Ինչպես տեսնում եք, մեր լոլիկները մենք շարել են գեղեցիկ ձևով կացանների մեջ, հարկավոր է լցնել եռացրած ջուր, որպիսի կճեպները փափկեն և կարողանանք մաքրել։ Շատ զգուշությամբ լցնում ենք եռացրած ջուրը, այնքան, որ ծածկի լոլիկները։ Լցնում ենք եռացրած ջուրը, այնքան, որ ծածկի մեր լոլիկները։ Կծածկենք կափարիչով և կթողնենք 5-ից 10 րոպե, որպեսի փափկի, որ կարողանանք մաքրել կեղևները։ Սիրելիներս, արդեն 10-15 րոպե անցավ, հարկավոր է թափել ջուրը և սկսել մաքրել։ Սկսենք մաքրել, ինչպես տեսնում եք, արդեն լոլիկների կեղևները փափկել են, հարկավոր է այս ձևով մաքրել, մաքրում ենք կեղևները և հեռացնում ենք միջուկը, այս ձևով կտրատում ենք, բաժանում ենք 4 մասի և լցնում ենք կացան։ Վերջացրեցինք մաքրելը, մեզ մոտ ստացվեց այսպիսի մասը, կդնենք ազոջախին և կհասցնենք Երման աստճանի, հարկավոր է եռացնել։ Մինչև մեր լոլիկները կեռան, հարկավոր է կորիզներից հեռացնել տակտեղները և բաժանել մասերի։ Կորիզներից հեռացնում ենք և շերտադում ենք երկար շերտերի։ Ես վերցրել եմ և կարմիր, և կանաչ տակտեղներ, այս եղանակով շատ հեշտ է շերտատել, շատ արագ է ստացվում։
Aha, այսպիսի շրտատված տակտեղներ։ Հիմա սա մի կողմ դնենք, կնենք և կտրատենք մեր մաղադանոսը։ Ահա սիրելիներս, արդեն կես ժամ է, մոտ 40 րոպե դեռ ավել կես ժամից երում են մեր լոլիկները, արդեն ժամանակն է լցնելու տակտեղը, կլցնենք կտրատած տակտեղը, այսպես, մի առժամանակ նաև կլեցնենք մաղադանոսը։ Կխառնենք։ Գեղեցիկ է, չէ՞։ Աղը և շաքարհավասը ըստ ճաշակի, կլցնենք, համտեսկանենք, կորոշենք, եթե պետք լինի, էլի կավելացնենք, կթողնենք, որ պղպեղը տակտեղները եփվեն, երբ որ տակտեղը եփվեց, ուրեմն արդեն պատրաստ է։ Ահա մեր, ինչպես տեսնում եք, տակտեղները եփվել են, ստուգում ենք ձեռքով, հենց այս վիճակում, երման վիճակում լցնում ենք բանկաները և փակում ենք կափարիչով, այսինքն զակատում ենք, երման լցնում ենք բանկաները և զակատում ենք, հարկավոր է, որ երման վիճակում լցնել, որովհետև էլ չենք ստերիլիզացնելու։ Ահա սիրելիներս, ինչպես տեսնում եք, արդեն պատրաստ են մեր լեչոները, ահա խնդրեմ, կարող եք դուք նույնպես տեսնել, թե որքան լավ են ստացվել, դուք նույնպես կարող եք պատրաստել և պատրաստվել ձմռանը, բնականաբար շատ հաջող է ստացվել, 8 կիլոգրամ լոլիկից և 2 կիլոգրամ տակտեղից մենք ստացանք ընդամենը 5 լիտր կարտարողությամբ լեչո, բայց 5 լիտր լեչոն դա բավականին շատ է ձմեռվա համար, այնպես որ դուք նույնպես պատրաստեք և վայելեք, բարի ախորժակ, ուրախ ձմեռ, ցտեսություն, միշտ նոր հանդիպում։